եթե նրանք խոսում են դրա մասին, մերոնք պիտի խոսեն այն 500,000 հայության մասին, որ Արցախի հետ կապ չունի։ Արցախը թողենք մի կողմ, 500,000 հայություն ապրել է Ադրբեջանի տարբեր քաղաքներում եւ ընդ որում ամենակարևոր քաղաքներում, մեծ քաղաքներում եւ կենտրոններում եւ ամենաթանկ տեղերում, որտեղ որ ապրել են։ Հիմա եթե իրանք էդ են ուզում, մերոնք պետք է առաջարկեն հենց մեր այդ 500,000-ի վերադարձը, հետեւաբար հարցը միանգամից փակվելու է, որովհետեւ եթե նույնիսկ փոխհատուցման հարց առաջանա, պետք է ասել, այո, մենք կփոխհատուցենք եւ ժամանակին փոխհատուցել ենք այն հայ ադրբեջանցիների, որոնք գնացել են, դուք էլ պիտի պարտավոր եք փոխհատուցեք մեր հայրենակիցների համար։ Այդ դեպքում իրավիճակը լրիվ փոխվում է։ Եւ նաեւ ընդունենք փաստը, որ մեր հայրենակիցների նկատմամբ այնտեղ իրականացրել են ցեղասպանություն եւ մերոնք ուղղակի մազապուրծ փախել են Ադրբեջանից, իսկ ադրբեջանցիները Հայաստանից գնացել են, մի զոհ անգամ չի եղել։ Սրանք փաստեր են, որոնք պետք է բարձրացնել։ Այս իշխանությունը դա չի անում։ Ես չգիտեմ ինչի չի անում, գուցե չի ուզում շատ խորանա այդ բաների մեջ, բայց երբ որ նորմալ իշխանություն ունի, բնականաբար դա կդրվի նրանց առջև, և նրանք հանգիստ կնստեն իրանց տեղը, որովհետև դա միայն ի վնաս իրանց է լինելու։